Ես խնդրում եմ անսանք ոստիկանների կոչին եւ պահեք մի քիչ հեռավորությունը պահեք ձեռս 1 մետրի ծառը չի հնարավոր չի ուրեմն այսօր 3 ուսակցությունները Վարգավաճ Հայաստան հայրենիք եւ հայեղափոխական դաշնակցություն ուսակցությունների անունից Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախարություն ենք ներկայացնում հաղորդում անձնագործության մասին մասնարարպես իշխանության յուրացման եւ համանդրական կարգի տապալման դեպքերի արդիվ Խոսքը վերաբերում է դեռևս ու արդեն շուրջ 2 տարի շրջան 2 տարի սկսված համանդրական դատարանի լիազորությունների յուրացմանը եւ այդ ընթացքում իրականացված ամբողջ գործընթացին հիմա ես առաջարկում եմ հանձնեմ դիմումը վերադառնամ եւ ավելի մանրամասն ներկայացնեմ լավ Ալգելը լրագրողն է, ստեփին Երկևիչը։ Ալգելի լրագրողն է, ստեփին Արտ կամ Զախ է, տարած ազատ ողը։